Այս գրքից հետո հասկացա, որ կյանքի ամենադժվար պահերին կայացրած որոշումները կարող են ամենաճիշտ որոշումները լինել ու մի վայրկյանում փոխել կյանքը։ Հասկացա, որ եթե դու ինքդ քո մազերից բռնած, քեզ չքաշես հանես ճահճից, ոչ ոք չի շտապելու դա անել քո փոխարեն։ Ու երբ օգնության կարիք ունես, պիտի ասես այդ մասին, որովհետև նույնիսկ անապատով անցնող քարավանը չի վերցնում նրան, ով մենակ է մնացել անապատում, բայց չի խնդրում իրեն օգնել։ Որ եթե քո կյանքից մարդիկ են հեռանում, ուրեմն նրանք իրենց առաքելությունն ավարտել են քո կյանքում։ Քեզ ինչ-որ բան են սովորեցրել, ու պիտի բաց լինես սովորելու, որևէ բան դիմացինից վերցնելու համար, որովհետև ինչպես ասում են, այն պահին, երբ կզգաք, որ սենյակում դուք եք ամենախելացի, ուրեմն սենյակից դուրս գալու ճիշտ ժամանակն է։ Որքան էլ մեզ կանանց համար դժվար է հատկապես երեխայից հետո մեր անձնական երազանքների մասին հիշելը, պիտի փորձենք ինքներս մեր երազանքները իրականացնել, որ հետո չստիպենք մեր երեխաներին իրենցը թողած իրականացնել մեր երազանքները։